Հուլիսի 17-ին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը Շիրակի Կայազորի տարածքում օծեց Սուրբ Թադեոս եկեղեցին։ Աղոթատունը կառուցվել է սրբատաշ քարով։ Հիմնարկեցից մինչև նորամուտը շուրջ 10 տարի է անցել։ Զորամասի սպայական և հրամանատարական կազմը զինվորները այս տարիների ընթացքում մշտապես մասնակցել են եկեղեցու շինարարությանը։ Առաջին երևի թե 6-7 տարիների ընթացքում փորձել ենք գումարը հանգանակել տեղում։ Շիրակի մարզում երևի թե դուր չի մնացել, որ չծեցենք, և ցանկացածից սպասվածից ավելի դանդաղ էր առաջ գնում շինարարությունը, մինչև այն պահը, որ մի քանի արդեն կոնկրետ անձինք հանձնարան ավելի մեծ չափով աջակցելու, դրանից հետո արդեն ավելի արագ ընթացքով եկեղեցին ավարտվեց։ Արարողությանը ներկա էին Գուգարած և Սյունաս թեմերի առաջնորդները, զինված ուժերի հոգևոր առաջնորդը, գնդերեցներ, Շիրակի թեմի քահանաները, Զորամասի նախկին և ներկա հրամանատարները, ինչպես նաև Արցախյան պատերազմում նահատակված հրետանավորների հարազատները և Սուրբ Թադեոս եկեղեցու բարերարներ Վահիկ Տերտերյանը, Արսեն Ավետիսյանը և Արմեն Ակովակյանը։ Միասնական տերունական աղոթքից հետո սաղմոսների երգեցողությամբ ջրով և գինով լվացվեցին եկեղեցությունները, որից հետո Արցախի թեմի առաջնորդ նոծեց դրանք սրբալույս մյուրոնով։ Եկեղեցու մանրարարողությունը պետք է կատարվեր 2020 թվականի հոկտեմբերի 18-ին հրթիռային զորքի հրետանո օրը։ Պատերազմով ու հետագա իրադարձություններով պայմանավորված անընդհատ հետաձգվել է, բայց բարերար Վահե Տերտերյանի եղբայրը, գնդերեց Հարություն Սարգսակյան Տերտերյանը և Կայազորի ավագ գնդերեց Տեր Հակոբը շարունակել են բարեզարդել ու կանաչապատել աղոթատան շրջակայքը։ Շինարարությունն ինքնին բարդ գործ է, եկեղեցու շինարարությունը շատ ավելի, ասում է Հարություն Սարգսակյանը, որը հենց սկզբից նախաձեռնողն ու կազմակերպիչն է եղել այս գործի։ Եկեղեցին բազիլիկ կենտրոնագմբեթ է։ Շիրակի մարզում եկեղեցիները հիմնականում կառուցված են սև տուֆից, սակայն մենք ընտրեցինք ծիրանագույնը այն ավելի լուսավոր դարձնելու համար։ Մի քանի հրամանատար է այս ընթացքում փոխվել, և բոլորն էլ իրենց լոման մասնակցությունը ունեցել են, ինչով հնարավոր է աջակցել են, որպեսզի եկեղեցին կառուցվի ու սկսի ծառայել Զորամասին։ Սրբազան արարողության ավարտին նորաուծ եկեղեցում Վրդանես սրբազանը առաջին մկրտության արարողությունը կատարեց։ Մկրտվողները բարերար Արմեն Ակովակյանի թորնիկներն էին։ Օծմամբ և անտեսանելի կնիքներով մկրտվողները մեկընդմիշտ դարձան Հայաստանյայի ծառայելական Սուրբ եկեղեցու անդամներ։ Սուրբ Թադեոս եկեղեցին պիտի լինի լույսի խորան, որից լույս պիտի ճառագի բոլոր հավատացյալների համար, թե այս զորամասում, թե հայոց բանակում ծառայող բոլոր զինծառայողների համար, և թե իր շուրջը համախմբվող երբևէ բոլոր հավատացյալների համար։ Լեննա Չիչակյան, եկեղեցական կյանք,